آره زه شناور میگ بولوری شناور بولوری Երեք տարի արդեն ծիծեռնակաբերում նշում ենք։ Իսկ քարոզարշավն էլ դա Աստծո կողմից նվիրված մարդ էր պարապետը, զուգատի բերը ավելի լավ։ Զորություն ասա, մեր ազին պետությանը հաջողություն կբերի, հա՞։ Վարչապետի հայտարարությունը ոնց կգնահատեք, որ ապրիլյան պատերազմի ժամանակ անորակ նավթամթերքի պատճառով զինտեխնիկան չի գործել։ Ես անձամբ ամս երկուսից ընդեղեմ էլ է, ասենք նման տեխնիկա չեմ տեսել, որ վառելի չի, կարող է տեխնիկաներ լինեն, չեմ մանում, կարող է վառելի չի, բայց ես ասենք անձամբ չեմ տեսել, որ վարչապետը տենց բան հայտարարեց։ Դե վարչապետը կարող հայտարարել, կարա չհայտարարել։ Այն մի հատ այսպես խոսք ասեմ, վերջում չկապեք ուրիշ հետ։ Ասում է արջը մեծ գազան, ինչ ուզի կանի։ Տեղեկություններ կան, որ Սեյրան Օհանյան հարաբերականներ կրակում այս օրերին։ Յո, սալյուտ են գրաջի, թե ինչ։ Որտեղ են գրաջի։ Որտեղ են գրաջի։ Երեխի քարը նոր եմ լսում։ Իսկ ինչպես է գնահատում առասարակ, որ ՀԿ-ականներն են փաստորեն նման քայլերի դիմում, ծեծ ու ջարդ, կրակոցներ։ Դե ՀԿ-ական բան չեմ մանում, դե մարդ են, ամեն դեպքում անկախ դրանից մանավանդ ՀԿ-ականներին ինձ թվում է դրանց հնարավորությունները արողների ավելի շատ է, քան ուրիշների։ Պրոստո հա զենքը հայազն ունի, զենքը հեկականները չունեն, բայց դե այս բաներ շարոտ բաներ մարեք, մի վարքաբեկեք մեկ երկսի պատճառով մնացածին ՀԿ-ն էլն եմ ասում, դա Աշոտ Նավասարգյանի, Վազգեն Սարգսյանի, Անդրանիկ Մարկարյանի, Սերժ Սարգսյանի կուսակցության լիդերները դրանք են, սաղել պետականամետ այդ երկրի այդ պետություն ստեղծողներն են, իսկ մեկը երկուս անշնոր բաներում մի բերեք վարքաբեկեք, հասկացաք։ Դատապարտում եք, դուք 6 դեպք արդեն եղել, պարոն Գրիգորյան ջան։ Այդտեղ կա 600, միչեմ մի ամերիկայի լակ բաները չի վերջացել։ Դե Հայաստանի, ամերիկացին Հայաստանից են ծնվել։ Դատապարտում եք նման դեպքերը, ծեծ ու ջարդ։ Դատապարտելը ո՞ն է, այո, եթե ուժեն գործադրեմ, եթե բաներն անում, ըլմա։ Որ լավ չի էլի, որ այսօր մանավանդ կարելի ավելի հանգիստ, առանց դա Աստու կողմից, Թուրքի կողմից խփտում կրակում են, այնալ կրակողներ կան։ Դրանք եւել նոր բաներ են, բայց հիմի օրենսդրությունը կպարզել, մեղավորներին կպատժեն ինձ թվում է։ Ձեզ մտահոգում է ամեն դեպքում վարչապետի այդ հայտարարությունը զինտեխնիկա այդ կապը չէ։ Վարչապետի հայտարարությունը մտահոգ, Բաքոս կստուգեն, որ ասես դες բան չկա, ասվի հետո չստուգվի, կամ բանակին ավելի կարևոր թող զգուշել են, նայեն, ստուգեն։ Միշտ էլ թերություններ ելերա, բոլոր ժամանակներում ես անձամ փողնախարեր եմ ելել զինված ուժում, ակումուլյատորել չի աշխատել, վառելիքն էլա վախտել է, ձմերը վախտել է, սարերա, Պարսկաստանից ենք բերել, ես իմ որ երկրներից դաժե անվորակ բաներ ստացվերա, բանակում, բայց վրազ ասենք ուղեր են, դզեր են, միշտ էլ նման թերություններ էլ էրա, ընես չի, որ այսօր է լավ կամ վաղը, վառելիք այսօր նույն էլ քաղաքացիներ, այսօր վառելիք են առնում, դիզ վառելիք լցնեն մեքենաները, սարերա, հենա մատորները տարեր են կանցել, ռեմոնտ են անում։ Մի բարելիքը միայն մերոնք չեմ բերում, ասենք բերում են այլ տեղերից, կլի թերություններ են, սրանք որոնք որ սաղ տեղերել մանտանիքում էլա, ընտանիքում, որ ավելի շատ ամենանեղ կրուկն անդեղ էլա թերություններ կա։